Հավատքը, քրիստոնեությունը որևիցե մեկի մենաշնորհը չէ, ինչպես եկեղեցին որևիցե մի քաղաքացու եւ իր եղբոր եւ իր շրջապատող մարդկանց մենաշնորհը չի, ժողովուրդ, եկեք դուրս եկեք այդ բանից, հերիք ա նույնականացնեք։ Ես ազգային ժողովի նախագահն եմ, բայց դա չի նշանակում, որ ես ազգային ժողովի Ամեն մի կառույց իր կանոնակարգն ունի։ Ես ուրախ եմ, իր կանոնակարգն ունի։ Ռուզան ջան, եթե մենք իրար հետ հավաքվենք իմ սենյակում, եթե մենք հավաքվենք իմ սենյակում եւ աղոթենք իրար հետ, ինչ խնդիր կա։ Բա ինչի մասին է խոսքը։ Եկեղեցու կանոնակարգ գոյություն ունի, արարողություններ անցկացնելու ձև գոյություն ունի։ Լսի, թող եկեղեցու կանոնակարգը եւ եկեղեցու այն ներկայացուցիչները, որոնք դրա հետ վերապահումներ ունենան, իրանց կարծիքը ասեն։ Ուզեմ հասկանամ դրա հետևանքը, դրա անթույլատրելիությունը, դրա խնդիրը ըստ ձեզ ինչու՞մն է կայանում։ Մարդ ա, որը որ եկեղեցական է, մեկը ասում է կարգալույծ ա, մյուսը ասում է ես չեմ ընդունում, որ ինձ կարգալույծը կարա կարգալույծ անել, ասում է ես ուզում եմ աղոթել, ես էլ ասում եմ ես ուզում եմ այդ աղոթքին ներկա գտնվեմ։ Հիմա ուզում եմ հասկանամ այս ամեն ինչի մեջ այդ ձեր ասած խմբակի եւ ինչ որ կանոնների պայքարը որ է, ես որտեղ կուզեմ, ում հետ կուզեմ, կաղոթեմ։ Իմ եւ Աստծու միջեւ խոսակցության մեջ պարտադիր չի ինչ որ մեկը լինի, վեղար հագնի, բիզնեսներ ունենա, տարբեր տեղեր կապեր ունենա եւ իրան բիզնեսմենի մեջ պես պահել, չեմ ասում մնացած անձնական բաները։ Իշխանություններն ինչ տեղեկություններ ունեն կաթողիկոսի եղբոր KGB-ի գործակալ լինելու վերաբերյալ։ Դրա մասին հրապարակում կա, բացեք, կարդացեք, այդ տեղեկությունը կարծում եմ։ Իրավական գործընթացներն ուր են, եթե դրա մասին տեղեկություններ կան։ Լսեք, իրավական գործընթացները որոշում է իր կոնկրետ մարմինը ըստ բանի, հրապարակման։ Իսկ հրապարակումը, եթե այդ հրապարակմանը արձագանք չի լինում, հերքում չի լինում, ամեն քաղաքական գործիչ կարող է հղում անել, ասել իմիջիայլոց սենց հրապարակում կա։ Պատասխանեցի։ Պետք է ուսումնասիրի, պարոն Սիմոնյան, այդ իմաստով, եթե հրապարակում կա, Ես չեմ ուզում, ես չեմ ուզում մտնեմ այդ դաշտ, որովհետև նախ հետո ասելու եք, որ դու ինչ որ բան ասեցիր, դու բարձրաստիճան պաշտոնյա ես, հետո բան եղավ, ես չեմ ուզում մտնեմ։ Դուք էլ եք այդպես կարծում, որ KGB-ի գործակալ է Երզրա Սրբազանը։ Ես իրան, գիտեք ոնց եմ ծանոթացել, բանում, առաջի անգամ, երբ որ մեկնել էի Մոսկվա, Ավրորա Մարիոտ հյուրանոցում, հենց դատախազության դիմացն է գտնվում այդ հյուրանոցը, ինձ զանգեցին, ես այդ ժամանակ փոխնախագահ էի, ասացին, եկել ա, ուզում ա ձեզ տեսնի, ես ասի, դե եկել ա, եկել ա, իջա ներքև, մոտեցավ, ասեց, մի ասեց թուղթ էր A4 ֆորմատը, ասեց, բարև ձեզ, ասի, բարև ձեզ, ասեց, մի հատ սա կստորագրեք, ասի, ես ինչ ա, նայեմ, գրած ա, ռուսերեն լեզվով գրած ա, դիմում ա, որ դիմում եմ ես, իմ անունից գրած դիմում էր, որ ես դիմում եմ իմ գործընկերոջը, Վարաբյովին, որ կոնկրետ հիմա չեմ հիշում, բայց ինչ որ հողհատկացում էր, թե ինչ էր, բան, տակն էր շնորհակալություն Ալեն Սիմոնյան։ Ասում եմ, «Էս ինչ ես բերել»։ Ասում եմ, «Մի հատ կստորագրենք»։ Այսինքն ես իմ մարդ, այդ մարդու մասին իմ առաջի տպավորությունը եղել է դա։ Ես այդ թուղթը ճղեցի, ասացի, Բայց գնա մի սուրբ եկեղեցի էին ուզում կառուցել այդ հողով։ Հարգել ես հիմա ինչքան էլ լավ բան լինի, բայց ասենք այդ ինչ է, ինչ վերաբերում է իր մասին, ասում եմ, իմ մասին իր տպավորությունը տենց է ձևավորվել։ Գործակալի էր, թե ոչ։ Հարգելիս, ինչ եք ուզում ես գնահատականներ տամ, հետո ասեք, որ ազգային ժողովի նախագահը ասեց, հետո դատախազը։ Գնահատական եմ տալիս։ Հիմա, բայց իմ ընտրությունն է, չէ՞, չեք ստիպելու ինձ քաղաքական գնահատական տալ։ Ինչպես եք գնահատում երեկ եկեղեցու տարածքում միջադեպը, որի ընթացքում նաև հայհոյում և վիրավորում էին լրագրողներին։ Վատ, վատ, որովհետև դա Եվ իրավապահների չմիջամտելը։ Դե, որովհետև դա մեզ գալիս են ստեղ աթոռը պահելու մասին են խոսում, բայց հիմա կառչած են մարդիկ իրենց աթոռներից, որովհետև այդ բիզնեսները, նկատի ունեմ եկեղեցական այդ խավը, նկատի ունեմ Կտրիճ Ներսիսյանի։ Լսեք, ով որ վիրավորել է, շատ վատ բան է արել, շատ վատ բան է արել, անընդունելի եմ համարում, բնական է, բայց ես չեմ, ես նենց չէ, որ ես Տեր Արամի կողմնակիցն եմ կամ այն մյուսի կողմնակիցն եմ, դա պրոցես է, որին ես հետևում եմ, որպես քաղաքացի, որպես հավատացյալ, ես հետևում եմ, ես իմ կարծիքը ունեմ դրա վերաբերյալ, իմ կարծիքը այն է, որ այն ինչ որ կատարվում է եկեղեցում, նաև այն ձայնը, բանը, ձայնագրությունը նկատի ունենալով, որ մարդ կբերես բաներին, թե չէ, այստեղ կնշանակվի, այնտեղ կնշանակվի, դա ի ցույց է դնում այն խնդիրները, որոնք վաղուց կային, այո, վաղուց կային այդ խնդիրները եկեղեցում, որպես կառույց ունեցել է, հիմա Ակնհայտ է, որ պետք է լուծվի այդ հարցը։ Միջամտում, ոնց են խոչընդոտում լրագրողներին։ Ես անկեղծ չեմ տեսել, բայց կրկնում եմ, լրագրողի նկատմամբ յուրաքանչյուր բռնություն, անհարգալից վերաբերմունք, մենք հոդված էլ ունենք դրա հետ կապված։ Լրագրող քրեական գործ լիներ ըստ ձեզ։ Պետք է նայեմ, Շողիկ ջան, չեմ նայել, կրկնում եմ, կգտնեն, թող անեն, ինչի մի մտցրեք ինձ իրավապահների դաշտ, ես կարամ որպես ասում եմ, գնահատական եմ տալի լրագրողի յուրաքանչյուր, ես լրագրողների հետ նենց չի, որ միշտ հարթեմ, բայց այնուամենայնիվ լրագրողի գործունեությունը խոչընդոտել Դավիթ Համբարձումյանի քանի որ ինքը Ռուսաստանում է գտնվում, եթե դատական գործ է ընթանում ու չկա բացակայելու արգելք, դա խնդիր չի, իրավապահ համակարգը արդյոք պատշաճ է։ Ես դրա մասին խոսեցի, ես մի քիչ դուք ուշ եկաք, ես ասացի իմ համար օրինակ զարմանալի է, որ ինչ են բաց թողել, ինքը ոնց է հատել գնացել, իմ համար այս պրոցեսի մեջ հարցը դա նորություն չպետք է լինի ձեր իշխանության համար, միշտ էլ այդ խոշոր ձկներին հաջողվել է երկրից դուրս գալ, հետո նոր իմացանք, որ վայ գնացին։ Նարեկ ջան, խնդիրը կայանում է նրանում, որ դուք ինձ, քաղաքական գործչին, չգիտեմ, մեր խմբակցության ղեկավարին, վարչապետին եւ դատական իշխանության դատավորին նույնականացնում եք։ Այդ նույն տրամաբանությամբ շատ ու շատ մարդիկ կան եւ ու շատ ու շատ վճիռներ կան, որոնք օրինակ նույն Ռոբերտ Քոչարյանի հետ կապված, Սերժ Սարգսյանի հետ կապված, իրանց մերձավորների հետ կապված, որոնց հետ կապված մենք էլ դժգոհություն ունենք եւ ասում ենք ոնց կարելի է, որ օրինակ այս մարդը հիմա դուրսն է, այս մարդու հետ կապված որոշումը սենց է։ Մի նույնականացրեք։ Չի կարողացել բարեփոխումներն այնպես անի արդարադատության ոլորտում, որ այդպիսի խնդիրներ չլինեն։ Ես ձեր հետ համաձայն եմ, իշխանությունը խնդիր ունի եւ բարեփոխումները շարունակվում են եւ բարեփոխումների հետ կապված իրոք խնդիր կա դատական համակարգում եւ բոլորս դրա մասին գիտեն, բայց միևնույն ժամանակ պետք է բան անենք, արձանագրենք, որ կան լավ դատավորներ, կան կայացած դատական մարմիններ եւ բաներ, ասենք, պետք չի միանշանակ ամեն ինչը սևով բան անել, լղոզել։ Պարոն Սամարյան, երեկ հպարտանում էիք ձեր խմբակցության փոխնախագահը, կարծեմ, Ռուբինյանը ասում էր, որ տեսեք ինչքան ընդդիմադիր համայնքապետեր դեռ կան, աշխատում են, անմիջապես հաջորդ օրը Դավիթ Համբարձումյանը կալանավորվեց, այսինքն սպասենք այդ ցուցակի հաջորդ։ Չէ, որտեղ է կալանավորվել Ռուսաստանում։ Հա, ուզում եմ ասեմ, որոշում կայացվեց, վճիռը, այո։ Դա եւս մեկ ապացույց է, որ նույնիսկ ազգային ժողովի փոխխոսնակը, վարչության անդամ Ռուբեն Ռուբինյանը տեղյակ չի առկա իրավական պրոցեսներից, հակառակ պարագայում ինքը առնվազն դա չէր ասի։ Ու երկրորդը, կրկնում եմ, ես արդեն մի տեսախցիկի ներկայությամբ դա արեցի, հիմա նորից եմ ասում, մնացած բոլորի համար, բոլոր այն անձինք, ովքեր որ կասկածվում են գողության, սպանության, մնացած քրեորեն պատժելի հանցագործությունների մեջ, դիմեք, դիմում գրեք Հանրապետական կուսակցություն եւ դրանից հետո ներկայացրեք դա կամ Դաշնակցություն եւ դրանից հետո ներկայացրեք, ազատ ներկայացրեք դա որպես քաղաքական հետապնդում։ Էս ինչ տրամաբանություն է։ Այսինքն այդ մարդը որ տենց ջիպից դուրս էր եկել հեղափոխության ժամանակ, մարդ էր տշում, մարդ էր խփում, բան էր անում, այդ բան դուք ուրիշ հարց տվեք, գնացեք, գնացեք Սերժ Սարգսյանին, գնացեք Սերժ Սարգսյանին հարցրեք, ասեք, իսկ ինչի Տիգրան Աբրահամյանին, Հայկ Մամիջանյանին, Արմեն Աշոտյանին չեք ներկայացրել, այն մյուսին չեք ներկայացրել որպես թեկնածու, այդ տղուն ով էր ճանաչում, իր մասին միակ տեղեկություններն էր, որ միտինգի ժամանակ մարդկանց հարձակվել բանը Սերժ Սարգսյանը իրան ինքը տենց շախմատիստ է իրան պատկերացնում, բայց վատ է շախմատ խաղում, նարդու մակարդակով, նարդի մակարդակով է շախմատ խաղում ու ամեն ինչ մի քայլ հետո պարզ է դառնում։ Արվել է դա նրա համար, որպեսզի դուք, հարգելի լրագրող, ինձ հիմա հարց տաք եւ Դավիթ Համբարձումյանը ներկայացվի որպես քաղբանտարկյալ։ Հարց եմ տալի քաղաքական առումով։ Ում է պետք Դավիթ Համբարձումյանը, ում է հետաքրքիր Դավիթ Համբարձումյանը քաղաքական առումով։ Ուզում եմ հասկանամ, քաղաքական տենց մեծ գիգանտ էր, ստեղ իմպիչմենտի պրոցեսը եկել էր, հասել էր պիկին, իշխանությունը, էս ինչեր եք խոսում, ասենք, հասկացա, հարցը տվեցիք, բայց եկեք հարգենք մարդկանց։ Պարոն Սիմոնյան, այդ առումով եւս մի բան, ասում են 6 տարի հատուկ, 6 տարի 3 ամիս որոշել, որպեսզի համաներում չկիրառվի, ասենք դա էլ է քաղաքական հրահանգով է դրա։ Թե չէ, ես 5 տարի չէ, 5 տարի, որ կոնե համաներում կիրառվի։ Բայց կարա չէ ինքը այդ որը վճիռը բողոքարկի։ Դե բա ինչ եք ուզում, թող գնա բողոքարկի, ինչի եք հիմա մտել այդ դատական պրոցեսի մեջ, բան ման գալիս։ Քաղաքական երանգներն ենք ուզում։ Ասում եմ, ում ա պետք Դավիթ Համբարձումյան քաղաքական առումով։ Խնդրում եմ, բա եկեք ծուռը նստենք, դուզը խոսանք։ Իմպիչմենտի ենթադրենք, իմպիչմենտի գործընթաց նույնիսկ չեն կարողանում իրանք քվեարկեն։ Իրանք չեն քվեարկում։ Իրանք իրանցով Քոչարյանի թիմը եւ Սերժի թիմը չի քվեարկում, չեն կարողանում։ Դավիթ փողոցում ժողովուրդ չկա, 6 ամիս հետո ընտրություններ ա։ Ում ա պետք Դավիթ Համբարձումյանը։ Այսինքն ինքն էլ ոչ մի բան չէր արել, տենց կտրտված կադրեր հրապարակվեցին, որտեղ ինքը բանի Կորյունի փողոցի վրա մարդած է։ Ուզում հասկանամ, Դե լավ, այդ AI-ին ինչ եղել է, AI-ին են մեղադրում։ Սիվիկը պատվալ չունի։